Սիրելի հայրենակիցներ, իշխանությունները խոսում են խաղաղության մասին, սակայն չեն կարողանում բերել մի որևէ օրինակ, երբ երկու երկրների միջև հաստատում է խաղաղություն, բայց զավթիչը, իր զավթիչ զորքերը երկրից, մյուս երկրից չի հանում։ Չեն կարողանում նշել մի որևէ դեպք, երբ երկրներից մեկը շարունակում է շրջափակման մեջ պահել մյուս երկիրը։ Հիմա կասեն, օգոստոսի 8-ին ստորագրվեց մի պատմական երկկողմ հռչակագիր, որով վերջ է դրվում Հայաստանի շուրջ 30 տարվա շրջափակմանը։ Իսկ այս տարի արդեն հունվարի 14-ին այդ շրջափակումը վերջ դնելու մանրամասները հաստատվեցին և համաձայնեցվեցին։ Խոսքը TRIPP-ի մասին է։ Նայում ես, մուլտիմոդալ տրանսպորտային անցում։ Ի դեպ, մինչև այս հայտարարությունը, երբ անոնսը գնում էր հայտարարությունը, որ պետք է կողմերը հանդիպեն, ամերիկյան կողմը դարձյալ միջանցք բառն էր օգտագործել, բայց ես հələ դեռ միջանցք բառը չեմ օգտագործի։ Հիմա նայում ես տեքստը և փորձում ես հասկանալ։ Լավ, իսկ ստեղ շրջափակումը որտեղ եք տեսնում։ Հայաստանն Ադրբեջանին տալիս է մուլտիմոդալ անցում։ Ճանապարհ, երկաթուղի, գազամուղ, նավթամուղ, երկաթգիծ, ներողություն, ուրեմն էլեկտրական հոսանք, հոսանքի գծեր, կապի մալուխ, իսկ Հայաստանը ի՞նչ է ստանում։ Սրանով ինչպես է ճեղքվում Հայաստանի շրջափակումը, երբ ոչ այս թղթի մեջ, ոչ օգոստոսի 8-ի թղթի մեջ որևէ ակնարկ չկար, որ Ադրբեջանը Հայաստանին տրամադրում է անխոչընդոտ անցում։ Ինչ որ անորոշ փոխադարձ առավելությունների մասին է խոսքը։ Որպեսզի Հայաստանի շրջափակումը ճեղքվի, սրա հետ զուգահեռ առնվազն նույն մանրամասներով և նույն խոստումներով Ադրբեջանը պետք է խոստանար Հայաստանին առնվազն Նախիջևանի միջով տրամադրել անխոչընդոտ ոչ միայն անցում, այլ նաև գազամուղ, նավթամուղ և այլն։ Չկա տենց բան։ Ավելին ասեմ, կան ռիսկեր։ Եթե կա Թբիլիսի, Բաքու-Թբիլիսի-Ջեյհան նավթամուղը, Բաքու-Թբիլիսի-Էրզրում գազամուղը, այս նոր նավթամուղը և գազամուղը ինչի՞ համար է արվում։ Կա դրա պատասխանը։ Կասկածային է, որ սա կլինի այն քայլը, որ հետո Ադրբեջանը և Հայաստանը ունենան մեկ ընդհանուր էներգետիկ համակարգ և նոր կախվածություն։